Բարև ժողովուրդ ջան։ Ո՞նց եք ձեր ցավը տանեմ։ Սիրելի հայրենակիցներ ջան, երեք մենք տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներով, ես կարող եմ ասել 100,000 մեր հայրենակիցներ ցույց տվեցին, որ մենք տեր ենք մեր հայրենիքին, որ մեր ժողովուրդը միասնական է և մենք որևէ մի կերպ հաշ չենք ստեղծված իրավիճակի հետ։ Մենք երեք մեկնարկը տվեցին, մենք երեք սկսեցին մեր գործը։ Մեր շատ սիրելի հայրենակիցները ցույց տվեցին, որ իրենք մենակ չեն թողում տամուր սուր, և ես խնդրում եմ ծափահարեք մեր սիրելի տամուր աշխարհին։ Թույլ տվեք փոխանցել կիրանցիններին շնորհակալական խոսքը ուղղված Երևանում հավաքված մեր հայրենակիցներին, իրենք փոխանցել են, որ հպարտ են և ուրախ են, որ իրենք կանգնած են Հայաստանի Հանրապետության սահմաններին, իրենց մոտ են, դուք են կանգնած, դուք կանգնած եք իրենց մոտ, իրենց կողքի և դա շատ կարևոր է։ Սիրելի հայրենակիցներ, կիրանցիները շարունակում են իրենց պայքարը, բաղարիցիները շարունակում են իրենց պայքարը, ոսկեպարծիները շարունակում են իրենց պայքարը։ Եվ իրաջակցության մեր այս շարժման այսօր փակ է եղել Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը։ Ես ուզում եմ նաև ծափահարենք մեր հզոր Սյունիքի ժողովրդի, որ այսօր փակ է եղել Հայաստան իրան միջպետական ճանապարհը։ Սպիտակում ճանապարհ է փակվել, Եղեգնազորում ճանապարհ է փակվել, Երևանում ճանապարհ է փակվել։ Ես առանձնահատուկ ուզում եմ իմ երախտիքի շնորհակալության խոսքը հղել մեր ուսուցիչները։ Ձեր ցավը տանեմ, դուք այսօր ապացուցեցիք, որ ուսանողությունը, երիտասարդությունը հայրենիք ունի, որ ուսանողությունը մեր վաղվա գալիքը ապահովելու է։ Վաղ առավոտից սկսած բոլոր ուսումնական հաստատությունները դուրս էին եկել։ Իրաջակցություն, այս շարժման խնդրում եմ ծափահարեք մեր ուսանողներին, ապրեք դուք։ Այն բռնաճնշումները, որոնք որ իրականացվել են տարբեր ուսումնական հաստատություններում, արդյունք չեն տվել, և ուսանողը դուրս է եկել և ասել է, որ տեր է իր հայրենիքին։ Սրբազան հոր առաջնորդությամբ մենք գրեթե բոլոր գյուղերում եղել ենք և արժանացել ենք չմթունելության, մեզ մեր մոտ շատ-շատ լավոր ենք անցկացրել հարգելիներս, և մի բանի մասին կուզեմ ձեր ուշադրությունը հրավիրել։ Բրյուսովի համալսարանում դռները փակվել էին, և ինչ-որ մեկին թվացել էր, որ դռները փակեն մնալու են։ Մեր այդպես փակ դռներ չկան, մենք բացել ենք այդ դռները, ուսանողությունը դուրս է եկել, և բոլոր այն ուսումնական հաստատությունների ղեկավարները, որոնք որ մտածում են, որ կարան դռները փակեն, և ուսանողներին չթողեն դուրս գալ, չարաչար սխալվում են, այսօր այդ դռները բացվել են, ուսանողներին ուլտիմատում են դրել, ասել են, եթե կգնաք աղջիկների կմասնակցեք, ձեզ համար վատ է լինելու։ Ուրեմն լսեք, ձեզ ինչ եմ ասում, վատը ձեզ համար է լինելու, ուսանողի համար չի կարա վատ լինի։ Սիրելի հայրենակիցներ, և նաև ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել
միջազգային լրատվամիջոցները այսօր ամբողջ օրը խոսում են հայ ժողովրդի մասին, հայ մարդու մասին, որ մեր ժողովուրդը այսօր տեղ է գալիս, և ամբողջ միջազգային լրատվական ցանցերը խոսում էին ձեր պայքարի մասին, և ասում էին, որ ժողովուրդը դուրս է եկել, պայքարում է, և որևէ մի կերպ հաշտ չէ։ Սիրելի հայրենակիցներ ջան, այսօր Բերման է ենթարկվել 12 հոգի, 11 հոգին ազատ է արձակվել, 1 հոգու վրա քրեական գործ են հարուցել, բայց դա չի կարող խոչընդոտ հանդիսանալ մեր սկիզբ առած պայքարի մասին, այսօր ոչ մեկ չի վախենում ոչ ձեր պատկանությունից, ոչ իրենց տարբեր տիպի մանիպուլացիաներից, որ վախեցնում են այսօր մեկից աշխատանքին ազատեն, մեկին են կարեն, այսօր բազմաթիվ պետական աշխատողներ մոտեցել են և ասում են, որ մեզ ես աշխատանքը պետք չի, եթե չունենք հայերի։ Բոլորը համարձակ մեր հայրենակիցների, ես խնդրում եմ ծափահարեք, որ իմանան, որ աշխատանքից ազատելով ոչ մեկին չեմ վախեցնելու։ Մենք հայրենիքի տերն ենք, ունենք պատիվ ու հայրենիք։ Սիրելի ժողովուրդ ջան, ես ուզում եմ մի կարճ մեկ թեմային էլ անդրադառնամ, և շատ երկար ձեզ չեմ ցանցրացնի։ Այն մարդիկ, որոնք որ ասում են, դե եկել էին թոմի կես ժամում մի բան ելնել, այ ձեր ցավը տանեմ, ձեզից ավելի շատ սրբացան հայրը, մենք շատ այսպես ասած մի քիչ խոգնած էինք, բայց կապ չունի, մենք ստեղից դեր չենք գնում, պայքարը շարունակում ենք ու հոգնել չկա, ոչ մեկս իրավունք չունենք հոգնելու, ոչ մեկս իրավունք չունենք ես պայքարը լքելու, այս խրամատը լքելու, որովհետև սա մեր վերջին հնարավորությունն է, մենք դասալիք չենք, մենք տեղ ենք մեր հայրենիքին, գնալու ենք մինչև վերջ ու ձեզնով, բոլորով ամենից շատ լավ ալինելու, ապրեք ժողովուրդ ջան, լավ եք, ասենք։